Ասուլիսից ես իր հայդարությանը կմեկնաբանեմ երկու ասպեկտներում, որոնցից մեկը բարոյականն է, հաջորդը իրավականը։ Բարոյական մասով ասեմ, որ ոչ ոք իրավունք չունի տասնյակ հազարավոր հերոսների արյան գնով ազդագրված Արցախը գրչի հարվածով հանձնելու։ Ես իրավական առումով էլ նշեմ, որ սա դառնալու է հետագա ապագա քննվող քրեական գործի, որը վերաբերվում է պետական դավաճանությանը, պետական գործի շրջանակներում, քանի որ Նիկոլի այդ հայտարարությունը փաստացի խախտում է և Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը, և Հայաստանի Հանրապետության մի շարք օրենքներ, ինչպես նաև սահմանադրությունը և անկախության վերաբերյալ հռչակագիրը։ Հնարավորություններ միշտ էլ կա, մենք պետք է աշխատենք, ժողովրդի հետ խոսենք և հնարավորինս կարճ ժամկետում հնարավորություն ունենանք հեռացնել Հայաստանը զավթիչներից, ազատել, հեռացնել զավթիչներին իշխանությունից և կարողանանք կանխենք Արցախի հայաթափումն ու հանձնումը։ Սա նոր ցեղասպանության սկիզբ կարող է լինել Արցախի համար։ Հայաստանում գոյություն չունի իշխանություն և ընդդիմություն եզրույթն էլ այս բանի շատ հարաբերական է։ Սա ոչ թե ընդդիմադիրների խնդիրն է, ազգի պապաման, ազգի գոյատևման խնդիրն է, և յուրաքանչյուր Հայաստանի քաղաքացի պարտավոր է այս մասով ինչ-որոշումը հստակ հայտնել և կարողանալ դավաճաններին հեռացնել իշխանությունից։ Քաղաղության օղակարգը կեղծ է, սանտամենը ժողովրդին հերթական անգամ սդով մանիպուլյացիայով ենթարկելու համար է և չի կարող լինել միակողմանի զիջումներով խաղաղություն, խաղաղությունը պարտադրվելու է, այլ տարբերակով խաղաղություն չկա։ Նախկինում շուրջ 30 տարի անկլավների մասին խոսք նույնիսկ չի եղել, սա հայկական գյուղեր են, հայերով բնակեցված, դրանք ընդհանրապես կապ չունեն, ու սա ընդամենը Նիկոլի Ադրբեջանին և Թուրքիային հաջողանալու հերթական քայլն է։ Բազմաթիվ վատ հետևանքներ ունենալու, ինչպես Իրանի և Վրաստանի հետ հաղորդակցման առումով, այնպես էլ Բագրադաշենի, դեպի Բագրադաշեն ճանապարհի առումով է վտանգ ներկայացնելու, ինքը վտանգ է ներկայացնելու հողագործությամբ զբաղվող մեր գյուղացիների համար, չհաշված անվտանգային ու ռազմական առումով լուրջ խնդիրներ է ստեղծելու Հայաստանի համար։ Մարդիկ մանիպուլացվել են տարիներ շարունակ, 2018 թվականից խաբվել են, Ալիևը ինքն է հայտարարել, որ 18 թվականին տեղի ունեցած իրադարձությունների մեջ Ադրբեջանն իշտ դերակատարություն ունեցել է, տասնյակ տարիներ արտասահմանյան գրանտներով և հատուկ ծառայությունների միջոցով մեր ժողովրդին մանիպուլացրել են, և բնական է ժողովուրդը խաբված լինելուց հետո դժվարությամբ է կարողանում ստապվել։ Վերջին իրադարձություններից հետո ես համոզված եմ, որ սա միդումնավոր էր, սա ծրագիր էր, Նիկոլ Փաշինյանն իր խմբակի հետ եկավ տվյալ ծրագիրն իրականացնելու համար, և սա այնքան վտանգավոր իրավիճակ, որ պետականությունն ենք կորցնում, և մենք պարտավոր ենք հաշվի առնել այդ հանգամանքը և կտրուկ քայլերի դիմել։ Ռուսաստանը մեր բնական դաշնակիցն է, և մենք պարտավոր ենք մեր հարաբերությունները կարգավորել, վերակազմել փչացած հարաբերությունները, վերջին ժամանակներում փչացած հարաբերությունները Ռուսաստանի հետ, և կարողանալ մեր գործընկերոջ հետ հարաբերություններում ազնիվ և արդար լինել ամենակարևորը, որպեսզի իրանք էլ մեր նկատմամբ ազնիվ և արդար լինել, միակողմանին ոչինչ չի լինում։ Եվ ես համոզված եմ, որ երբ որ մենք ունենանք հայրենասեր իշխանություն, մենք այդ դեպքում որևիցե դաշնակցի հետ խնդիր չենք ունենալու։